Աննախադեպ ակտիվություն Արցախի շուրջ, ԱՄՆ-ն ու Ֆրանսիան զգուշացնում են Ռուսաստանին և Թուրքիային։ Հայաստանում ընտրություններին մնացել է 12 օր։ Սեղանին է եռակողմ նոր հայտարարությունը սահմանանշման և սահմանագծման վերաբերյալ, որը պատերազմի արդյունքները ճանաչելու փաստաթուղթ է։ Մոսկվան և Բաքուն ասում են, որ այն ստորագրվելու է ընտրություններից հետո, թեև նախատեսված էր ստորագրել ավելի վաղ։ Հնարավոր է դեր է խաղացել միջազգային հանրության արձագանքը, այդ թվում Իրանի կոշտ զգուշացումը։ Միջազգային հանրությունը փորձում է կանխել փաստաթղթի ստորագրման հարկադրանքը, որը փորձ է արվում իրականացնել սադրանքներով, Բաքվի զինված ներխուժումներով, հայ զինծառայողների գերեվարմամբ։ Մայիսի 12-ից Հայաստանում արդեն տեղակայված են Բաքվի զորքերը, որոնց համակարգում է ռուս խաղաղապահների հրամանատար գեներալ Մուրադովը։ ԱՄՆ-ն, Եմեն, Ֆրանսիան, Իրանը, Հնդկաստանը պահանջել են դուրս բերել զորքը Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ գերիների վերադարձի դիմաց Հայաստանին ստիպում են անհամաչափ զիջումների գնալ։ Բրյուսելում, Վաշինգտոնում և Փարիզում կարծում են, որ Ռուսաստանն ու Թուրքիան կարող են օգտվել Հայաստանի ներքաղաքական անկայունությունից և ստիպել նրան դիմել անդառնալի քայլերի։ Հունիսի 16-ին տեղի կունենա Բայդեն-Պուտին հանդիպումը, իսկ հունիսի 14-ին ՆԱՏՕ-ի վեհաժողովի շրջանակում տեղի կունենա Բայդեն-Էրդողան հանդիպումը։ Ղարաբաղի խնդիրը կլինի առաջնահերթություններից մեկը։ ԵՄՆ ու ԱՄՆ-ն փորձում են կարգավորումը վերադարձնել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակ։ Ջո Բայդենը իր թուրք գործընկեր Ռեջեփ Էրդողանի հետ կքննարկի Լեռնային Ղարաբաղի հարցը, ասել է ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Սալիվանը։ Նրա խոսքով նախագահները կքննարկեն լայն և համապարփակ օրակարգ, ներառյալ տարածաշրջանային այնպիսի խնդիրներ, ինչպիսիք են իրավիճակը արևելյան միջերկրականում, Սիրիայում, Իրանում և Լեռնային Ղարաբաղում։ Իր հերթին Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ, քննարկվել է Ղարաբաղի շուրջ արկա իրավիճակը, հաշվի առնելով Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարությունների հետագա հետևողական իրականացման կարևորությունը։ Առաջնային խնդիրներից են տարածաշրջանում տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջափակումը, բնակչության հումանիտար խնդիրների լուծումը, ասվում է Կրեմլի մամուլի հաղորդագրության մեջ։ Միևնույն ժամանակ Շարլ Միշելը աջակցություն է հայտնել կատարվող աշխատանքներին, այդ թվում ԵԱՀԿ Մինսկի խմբի Ռուսաստան, ԱՄՆ, Ֆրանսիա համանախագահների միջոցով։ Թուրքիան և Ֆրանսիան կարող են համատեղ աշխատել Հարավային Կովկասում կայուն խաղաղություն պահպանելու հարցում։ Այս մասին Ֆրանսիա կատարած այցի նախորդին հայտարարել է Թուրքիայի ԱԳ-ի նախարար Մևլութ Չավուշօղլուն, գրում է Լոպինյոնը։ Նա հայերին անվանել է ծայրահեղականներ, ովքեր իրենց անհիմն հայտարարություններով պատանդ են վերցրել թուրք-ֆրանսիական հարաբերությունները։ Ֆրանսիան Ռուսաստանի հետ սերտ համագործակցությամբ մտադիր է շարունակել ջանքերը Ադրբեջանի և Հայաստանի միջև լարվածությունը նվազեցնելու ուղղությամբ, հայտել են Ֆրանսիայի ԱԳՆ նախարարությունում Ֆրանսիայի, Գերմանիայի և ՌԴ ԱԳ նախարարների հեռախոսազրույցի արդյունքներով։ Ժան Իվ Լեդրիանը հաստատել է Ֆրանսիայի վճռականությունը Ռուսաստանի հետ միասին շարունակելու ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների գործունեությունը, որում ընդգրկված են նաև Միացյալ Նահանգները։ Նիկոլ Փաշինյանը կադրային ջարդք իրականացնի պետական համակարգում, տրոյական ձիու դեր իրականացրած պաշտոնյաների նկատմամբ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ցուցակը գլխավորող Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը խոստացել է, որ ընտրվելու դեպքում Հայաստանի պետական կառավարման համակարգում իրականացնելու է կադրային ջարդ։ Ինչպես տեղեկացնում է Armen Press-ը, Փաշինյանը այս մասին ասել է Արագածոտնի մարզում Թալին համայնքի բնակիչների հետ հանդիպման ժամանակ։ Ինչպես 2018 թվականին հեղափոխությունից առաջ ասել եմ, որ կադրային ջարդեր չեն լինելու, հիմա ուզում եմ ասել, որ կադրային ջարդեր լինելու են, եւ կադրային ջարդի են ենթարկվելու այն պաշտոնյաները, ովքեր 2018 թվականից հետո հեղափոխության տված հնարավորություններից օգտվելով ծվարել են ժողովրդի իշխանության միջանցքերում եւ այդ ողջ ընթացքում կատարել են տրոյական ձիու դերակատարում։ Այո, տվեք այդ կադրային ջարդը անելու մանդատը, և մենք բոլոր տրոյական ձիերին դուրս կշպրտենք Հայաստանի պետական կառավարման համակարգից, ընդգծել է Փաշինյանը։ Thank you.
Անջուր։ Տարիքի հետ ոչնի։ Ժողովուրդ, ողջունում եմ ձեզ։